Ուները եւ ընտրաշավը տեղի ունեցան անասելի խախտումներով, դա ակնհայտ է եւ դրա մասին մեր թիմի իրավաբանները այդ մասով, որքան գիտեմ, արդեն դիմել են համանդրական դատարան։ Սա բոլորիս համար է ակնհայտ, որ այո, 96-6-ով նման այլանդակություններով ընտրաշավ կամ ընտրություններ տեղի չի ունեցել, օգտագործվել է ամբողջ պետական ռեսուրսը։ Ինչ հնարավոր է արվել, որպեսի, հա, վարչապետի պաշտոնակատարը կարճաց մնա իրաթորին։ Երկրորդ մասը ընտրությունների իհարկե շատ գոհացուցիչ է, որտեղ պարզվեց, որ ուղիղ մեկ տարի առաջ, տարի ու կես առաջ հանրային համարյա թե պոպուլարություն չվայելող երկրորդ նախագահը, այդպես է, չէ՞, թե հանրային պոպուլարություն չի վայելում, մի քանի ամիս առաջ կնքած իր դաշինքով, մի քանի ամիս առաջ բացված ինչ-որ կուսակցության հետ հանրությունում վերցրեց 21% ձայնի մանդատ։ Սա, որպեսի լավ պատկերացնենք, մոտ 300,000 մարդու մասին է խոսքը, իսկ 2018-19 նույնիսկ 20 թվերի սկզբերին, վերջերին, հա, խոսել 300,000 մարդու մասին, դա անհավատալու բարիեր էր, եւ այդ 300,000 մարդը վստահել է մեր դաշինքին, եւ մենք պարտավոր ենք այդ վստահությունը չպղծել, չխափել եւ այլ եւ այլ իրավիճակը։ Սա երկրորդ կարևոր փաստն է, հա։ Երրորդ կարևոր փաստը, որ ես փորձում եմ արձանագրել, սա մեծ պատերազմ է, ու այս պատերազմը Նիկոլ Փաշինյանի պերսոնայի հետ չի բոլորովին։ Սա պատերազմը հայրենասերների եւ հայրենադավերի, սա պատերազմը հայերի եւ ադրբեջանցիների, հայկի ու բելի, հաճախ դες մետաֆորներ տեսնում եմ, հա, բանում համացանցում, եւ հասարակ ձեւի հաղթանակ տանել նման պատերազմ, բնականաբար այդքան էլ հեշտ չէր լինի։ Այսօր մենք վերցրել ենք հրամատներ եւ բավականին լավ դիրքեր ենք վերցրել, եւ պարտադիր պայմանահանդիսանում այդ հրամատները կահավորել, այդ հրամատները սարքել մերը եւ անցնել առաջ։ Սա հատուկ այն մարդկանց համար, ովքեր որ հիմա մի փոքր ռադիկալ մեր համախոհների մասին խոսքը, մի փոքր ռադիկալ լուծումների կողմնակից գիտեմ, որ պետք է հրաժարական տալ, պետք է եսիմ ինչ անել։ Չէ, հրաժարական տալու դեպքում մենք ոչինչ չենք շահում, միայն դուժում ենք։ Այս դեպքում մենք ունենում ենք 2 ամբյոն խոսելու, հա, վազգային ժողովի ամբյոնը եւ այն ամբյոնները, ձեր ամբյոնը, որը որ միշտ, հա, փորձել ենք այստեղ, հա, ազատություն եք տվել, որ կարողանանք արտահայտել փողոցը եւ այլ եւ այլ իրավիճակներ։ Պես ասելով սա, այսպես կարող ենք հասկանալ։ Հիմա մյուս մասը, իրականում շատ լավ կլիներ, որ այս ընտրություններով այս հարցը լուծվեր, բայց ինքը իրենով ընտրություններով կլուծվի, թե մի քանի ամիս հետո կլուծվի, այս հարցը լուծվելու է, ասենք չի մնալու, եւ Հայաստանը ունի ապագա, ու ինքը ունենալու ապագա, ի հակառակ Նիկոլ Փաշինյանի բոլոր ձգտումներին Հայաստանի ապագան վերացնել։ Եվ այսօրվա տնտեսական վիճակը, մյուս երևալ եւ այլ իրավիճակները գտնում են Աշյանի վրա, որ սրանից վատ երևի թե հնարավոր է, բայց այլևս նշանակություն չունի, կամ միա չեմ, որից ներքև այլևս նշանակություն չունի, հա, դրանից ենկոմ թե եսկոմ, ասենց։ Բայց շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք դեմոկրատական իրավիճակ։ Այսօր եւս 2 կարևոր փաստ եմ ուզում արձանագրեմ։ Ուղիղ ընտրություններից հետո հաջորդ օրը, եթե Նիկոլ Փաշինյանը ուներ որոշակի էլեկտորատ, ինքը կորցրեց իր էլեկտորատի 20%, այո։ Շատ շատերը մեծ հաստատություն ապրեցին, որովհետեւ այն վրեժ խնդրության զգացումը, որով իրենք փորձում էին ընտրությունների են գնացել, հա, նախկիններ, ինչ որ sense բաներ, վերջը ընտրելով, Նիկոլ Փաշինյանը անցնելով, հասկացան, որ դա չբերեց իրանց բավարարում։ Մոտ մեկ ամիսա չունենք արտգործ նախարար, ու չունենք, որովհետև կադր չունենք,
դնելու արդ գործ նախարար։ Փոխնախարարները հրաժարվել են։ Ահա, տեսեք, եւ վերջի շրջանում մենք տեսնում էինք կառավարության մեջ եղած լուրջ կրիզիսը, հենց իմ նկարդրային ռեսուրսների կրիզիսը, որտեղ արդեն պատահական փողոցի անցորդին վերում դնում էին ակոնոմիկայի նախարար, սոցիալ նախարար եւ այլ իրավիճակներ, որտեղ ուղղակի չունեին բանը դպրոցն ավարտ ատեստատով կադր, որ բերեն դնեն այդտեղ, հա, այսպես ասեմ։ Հիմա նոր կառավարություն ձևավորելու դեպքում մենք ունենք էլի նույն խնդիրը, այս կրիզիսը չի փոխվել, մնալու է, հա։ Եվ ես չեմ կարծում, որևէ մի փոքր այո, խորացած, այո։ Ես չեմ կարծում, որևէ մի իրեն հարգող մի փոքր կրթված մարդ այս իշխանության ժամանակ փորձի որևէ աթոռի նստել, հասկանալով, որ ամբողջ անցածի պատասխանատվությունը ամեն կերպ ընկնելու է իր վրա, այնպես ինչպես հիմա պարոն Այվազյանի վրա է, այո, բարձում, հա, գերիների իրավիճակը, մոռանալով, որ այդ Այվազյանին իրանք են դրել նախարար։